21-ի մարտին, այո։ Համեցեք, պարոն վարչապետ, ներկայացնեմ, մենք համփոփել ենք 2021 թվականի մարտ ամսվա աշխատատեղերի վերաբերյալ տեղեկությունները եւ պատկերը հետեւյալն է, անցյալ տարվա հետ համեմատած հարկման բազա ունեցող, այսինքն 0-ից բարձր վարձատրվող աշխատատեղերը ավելացել է 2500-ով եւ առասարակ հաշվի առնելով նախորդ տարի արդեն մարտ ամսից համավարակի արկայությունը եւ դրա հնարավոր ազդեցությունը, համեմատական վերլուծություններ իրականացվել են նաեւ 2019 թվականի համեմատ իրավիճակն ավելի պատկերավոր հասկանալու նպատակով։ Եվ 2019 թվականի մարտ ամսվա համեմատ նույն աշխատատեղերի քանակը ավել է 38,000-ով։ Հարկման բազան կազմել է 131 միլիարդ, ավելի քան 131 միլիարդ, եւ այդ ցուցանիշը 2020 թվականի համեմատ ավել է 7.5 միլիարդով, իսկ 19 թվականի համեմատ 24 միլիարդով։ Միջին աշխատավարձը կազմել է, միջին հարկման բազան կազմել է 211.500 շուրջ, որը 20 թվականի նկատմամբ ավել է 12,000-ով, իսկ 19 թվականի նկատմամբ շուրջ 28,000-ով։ Ավել է հաշվարկվել նաև եկամտային հարկը և 20 թվականի և 19 թվականի նկատմամբ համապատասխանաբար 0.5 միլիարդ և 1.3 միլիարդ գումարի չափով։ Շնորհակալություն։ Պարոն Հովհաննիսյան, իսկ մենք ունենք վերլուծություն, այն ամենայնիվ այս աշխատատեղերը նոր բացված աշխատատեղեր են, թե ուղղակի ստվերից դուրս եկող աշխատատեղեր են, նման վերլուծություն ունենք, թե չունենք, և ուզում եմ նաև թվերի հավաստիության խնդրին անդրադառնալ։ Ես ուզում եմ արձանագրել, որ սա այս թվերը ձևավորվում են գործատուների կողմից ներկայացված հաշվետվությունների հիման վրա, և խոսքը այն աշխատատեղերի մասին է, որոնցում աշխատավարձ է վճարվել, եկամտային հարկ է հաշվարվել և հաշվետվություններով ներկայացվել է կամ վճարվել է կամ կվճարվի։ Համեցեք։ Այո, պարոն վարչապետ, ինչպես ներկայացրեցիք, թվերը բխում են հենց այդ բազայից, հարկային տեղեկատվական բազայից, որտեղ հաշվետվությունը ներկայացրել են հենց հարկ վճարողները այն աշխատատեղերի վերաբերյալ, որտեղ որ հաշվարկվել և եկամուտ է վճարվել և դրանցից եկամտային հարկ է պահվել։ Թվերի հավաստիության մասով կասկածելը ուղղակի անմտություն է։ Ինչ վերաբերում է վերլուծությանը, այո, մենք որոշակի վերլուծություն արել ենք, այդ զանգվածի մեջ կա ինչպես ստվերից դուրս եկած հատված, բնականաբար, այնպես էլ ենթադրվում է, դատելով ապրանքաշրջանառության ծավալներից, այս մասով նույնպես կուզեի անդրադառնալ, ապրիլ ամիսը 2019 թվականի համեմատ ապրանքաշրջանառության և գործարքների քանակով ունի 20-22% աճ։ Վերլուծության մասով նշեմ, որ ստվերի հատվածը բավականին մեծ է, քանի որ մենք ունենք կոնկրետ հսկողական աշխատանքներ, որտեղ պատկերները հստակ են, այսինքն թվային պատկերներ ունենք, հսկողական աշխատանքներ և դրա արդյունքում ավել գրանցված վարձու աշխատողներ։ Վերջերս մի վերլուծական, մեր վերլուծական ստորաբաժանման կողմից ուղղակի մի վարժության արդյունքում ընդամենը մեկ օրվա ընթացքում աշխատողի գրանցման հայտ ներկայացվեց 200 աշխատատեղի վերաբերյալ գրանցման հայտ, խոսքը վերաբերում է այն դեպքերին, երբ վերլուծական վարչությունը ուսումնասիրել էր այն անաձեռնարկատերերին, ովքեր միաժամանակ այլ հարկ վճարողի մոտ հանդիսանում էին վարձու աշխատող և իրավիճակը մեկնաբանելու նպատակով նրանց ծանուցումներ ուղարկվեց, քանի որ ֆիզիկական անաձեռնարկատերը չէր կարող աշխատել այլ հարկ վճարողի մոտ և միաժամանակ իր գործունեությունը իրականացնել։ Եվ այդ վարժության արդյունքում, ինչպես նշեցի, մեկ օրում 200 գրանցման հայտ ստացվեց։ Սա ուղիղ վերաբերում է ստվերի կրճատմանը։ Շնորհակալություն։